Իդեպ ապրիլի 29-ին կազանում տեղի ունենալու ԵԱՏՄ միջկառավարական խորհրդի նիստը։ Այս տեղեկությունը ուշագրավ է նրանով, որ ըստ ռուսական լրատվամիջոցների ԵԱՏՄ պետությունները քննարկում են նիստին Ադրբեջանի պատվիրակության մասնակցության հնարավորությունը։ Կարելի է ենթադրել, որ Բելարուսի նախագահն էլ Բաքու էր այցելել ոչ թե նրա համար, որ մեզ հիշեցնի Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորման համար Ալիևի տարիներ առաջ իր միջոցով Հայաստանին փոխանցված ֆինանսական առաջարկի մասին, այլ քննարկելու ԵԱՏՄ միջկառավարական խորհրդի նիստին Ադրբեջանի հնարավոր մասնակցության հարցը։ Արդյոք այդ հարցը կլուծվի և արդյոք դա պետք է դիտարկել որպես Ադրբեջանի ԵԱՏՄ անդամակցության առաջին քայլ։ Բանն այն է, որ Ռուսաստանը, Բելարուսը, մյուսները միշտ էլ ցանկացել են Ադրբեջանին տեսնել ԵԱՏՄ կազմում։ Սա վաղուց է հայտնի։ Հայտնի է նաև, որ Ադրբեջանը երբեք էլ խանդավառված չի եղել այդ գաղափարով և Ադրբեջանի այդ մոտեցումը հստակ բացատրություն է ունեցել։ ԵԱՏՄ անդամակցությունը տնտեսական առումով Ադրբեջանի համար առանձնապես գրավիչ չի թվացել, փոխարենը համարել են, որ անդամակցելը ամրագրում է Ռուսաստանի քաղաքական ու տնտեսական վերահսկողությունն իրենց երկրի նկատմամբ։ Այս ամենով հանդերձ Բաքուն երբեք կտրուկ դեմ չի արտահայտվել անդամակցության գաղափարին, տեղ թողնելով սա կարկության համար։ Դուք մեզ Ղարաբաղյան հարցի ադրբեջանանապաս լուծում, մենք ձեզ անդամակցություն։ Հիմա Ադրբեջանը համարում է, որ Ղարաբաղյան հակամարտությունը անցյալում է և ամենօրյա ռեժիմով հայտարարում է այդ մասին։ Արդյոք եկել է ԵԱՏՄ-ին անդամակցելու ժամանակը, թե դեռ սա կարգման ենթակա հարցեր կան։ Բայց ժամանակից առաջ չընկնենք, առայժմ խնդիրը ոչ թե անդամակցության, այլ հերթական նիստին մասնակցելու մասին է, միայն և ընդամենը։ Այստեղ էական է Հայաստանի դիրքորոշումը։ Բանն այն է, որ ԵԱՏՄ կարգավորումների համաձայն որևէ երկիր անգամ ԵԱՏՄ դիտորդ չի կարող լինել, եթե թշնամական վերաբերմունք ունի անդամ երկրներից որևէ մեկի նկատմամբ, իսկ Ադրբեջանի վրայից պարզապես թափվում է թշնամանքը Հայաստանի նկատմամբ։ Հայաստանը պետք է արգելափակի Ադրբեջանի մասնակցությունը այդ նիստին, թե իր նախապայմանները պետք է առաջադրի։ Ռուսական ՌԲԿ հեռուստալիքի փոխանցմամբ ադրբեջանական պատվիրակության մասնակցությանը խոչընդոտող գլխավոր գործոնը պաշտոնական Երևանի առարկություններն են։ Հայաստանը ԵԱՏՄ ղեկավար մարմնի աշխատանքներին Ադրբեջանի մասնակցության հարցը կապում է հայ ռազմագերիների ազատ արձակման հետ, տեղեկացնում է ռուսական հեռուստալիքը։ Փորձեք լավ մնալ։